Առաջին ալիքի Մեդիա Ակադեմիայի Արցախցիներն ավարտական վկայականները ստացել են 100 տուն Արցախում ծրագրի շինհարթակում։ Արցախի պետնախարարի գնահատմամբ հետպատերազմյան ծանր ժամանակաշրջանում Հայաստանի հանրային հեռուստաընկերության ներկայությունն Արցախում մեծ է։ Շատ ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը ոչ միայն շոշափելի ներդրում է ունենում Արցախում տների տեսքով, ոչ միայն դրա տեղեկատվական արշավն է կազմակերպում և Արցախի շուրջ դրական էներգիա է ապահովում, դրական տեղեկատվական հոսքեր է ապահովում, այլ նաև մասնակցություն է ունենում Արցախում մասնագիտական կարողությունների զարգացման գործում, որը իր արդյունքները միանշանակորեն տալու է։ Իսկ արդյունքները ոչ միայն նոր մասնագիտության, այլև ոլորտի կադրերի վերապատրաստման տեսքով են։ Մեդիա Ակադեմիան Արցախում բացվել է 2021-ին և գործել ուղիղ 1 տարի։ Ստեփանակերտում հիմնվեց հեռուստալրագրողների խումբը և 1 տարի Արցախի ուսանողները ուսումնասիրեցին լրագրություն և հաղորդավարություն հանրայինի մասնագետների օգնությամբ, վարպետաց դասերի և սեմինարների օգնությամբ։ Իհարկե անչափ կարևոր է ունենալ գիտելիքներ մեդիա ոլորտում, որովհետև շատ հետաքրքիր է, և արդեն երբ դիտարկում ես մասնագիտական տեսանկյունից, այն ավելի հետաքրքիր է դառնում։ Կարծում եմ կկարողանանք հետագայում նաև կիրառել այդ գիտելիքները։ Լուրերի Արցախի նկարահանող խումբը Ստեփանակերտում հետևել է Մեդիա Ակադեմիայի դասընթացներին։ Հաղորդավարներ Համլետ Արաքելյանն ու Հրաչուհի Ութմազյանն ավելի շատ գործնական պարապմունքներ են անցկացրել։ Հրապարակախոսությունից մինչև տեսախցիկի հետ աշխատանք, եթերի պլանավորում, հաղորդման պլանավորում, ժամանակը եթերում ու լիքը-լիքը թեմաների մասին, որոնք վստահ եմ, որ եւ այն մարդկանց, ովքեր հիմա արդեն աշխատում են մեդիայում Արցախում, եւ մարդկանց, ովքեր պատրաստվում են դառնալ մեծ մեդիա ընտանիքների անդամ, վստահաբար կօգնի ու իրենց գիտելիքները նոր մակարդակի կհասցնի։ Հուսամ, որ պետք կլինի, եւ վստահ եմ ավելի քան, որ մենք այս երիտասարդներին եւ առհասարակ Մեդիա Ակադեմիայի բոլոր շրջանավարտներին տարբեր ֆակուլտետներում կկարողանանք տեսնել հեռուստատեսությունում հետագա։ Հանրայինի տնօրենը համոզված է, Արցախում Մեդիա Ակադեմիա բացելու առաջին փորձն արդյունավետ է։ Սա հնարավորություն էր հասկանալ, որտեղ են հաջողություններն ու թերացումները։ Արդեն եկել է ժամանակը, որպեսզի հասկանանք, ինչ արդյունքներ մենք կունենանք, և հատկապես մեզ համար շատ կարևոր է այս ծրագիրը սկսելուց, որպեսզի մենք ունենանք Արցախում լրագրողներ, գործընկերներ, ովքեր ինչքան որ հնարավոր է շատ կպատմեն Արցախի մասին, այսօրվա Արցախի կյանքի մասին։ Առաջին ալիքի Մեդիա Ակադեմիան բացվել է 2021 թվականին։ 6 խումբ մասնագիտացել է լրագրության, մարզական լրագրության, հաղորդավարական գործի, հետկադրային ձայնի և կրկնօրինակման ոլորտում։ Լրագրության և ռեժիսուրայի 2 խմբի դասընթացները շարունակվում են։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Լուրեր, Արցախ։